Պարկը ես պիտի տաս, հա։ Այ պարկեն է։ Ամեն որ տան ասում է։ Այսինքն չի դե։ Չէ, մեկ 20 կմնա։ Այս Նոնանդոյին հարցրի մս իշկան է, սա քուգդ պիտի անի 120։ Օրի արսու ձայնես բերե։ Մերն է մեկ 20 25-ին կը, 5 էլ լիշնի։ Ես էսի երկուց վերցնենք, հետո որ դու չի Ես չգիտեմ եղնի երբ կա մեկուց։ Հա, հա, դե լավ, դե։ Ես կա վախ կամ դու փագես։ Հա, հետո Փագեին։ Ցերեկը վտանգավոր է, հա։ Հա, ավելի բան, Չէ, վտանգավոր է բան, Աղջի սիկուտս հա կումոր անուն ազգանունները գրեի։ Լուսոն հետը դե չաղը։ Չէ, բայց ինքն է պիտի բանը, մեր դին սադիս կընտրե։ Հաստատ վայ ապրի արևդ։ Հա, իրանն է գիտես բանը կրանց է մեկից իրանց էլ։ Հա, լե աննել, դու կամ կսեմ։ Դու իմս ու մամայինը գրե։ Լուսոյնը։ Լուսոն պիտի կընտրե, չէ՞։ Իրանցն է գրե էլի։ Չգիտես անազգան հայրաններ, նստի մենք քուկդ մամայինդ, Լուսոյնը եկ աղջկանը։ Ցարավոտ տաս ասիս։ Ժանա ջան, բանը անուն ազգանունը հա գրես, բայց հասցե բանը պիտի չգրես, լե անե Լուսինը կուզես գրես։ Հա, կուզես իրանց է հարցրա գրե, իրանք է պիտի ընտրեն կարեն։ Հա։ Գիտես ինչ միտքս ընկավ, Հերմինենսն էլ բանեն էս ազգանունները գրես։ Հերմինեն մերը հարսը դոնցն է կրնաս դե հարցրա գրե կոնե ազգանուն անունն է։ Ովշեմ Ժանետ, 2 ժամը, այդպես 5-ից հետո բանենք, աշխատենք ստեղ կեղնեն։ Դու ցուցակները դառարի, թող իրանք նայեն, իրանց հետ խոսա։ Ինձ իրանք ինչ որ կսեն, ես էլ նույնը ցեզնից կպահանջեմ, բայց չէ ես իմ գլխից ինչ որ բաներ կենեմ։ Դու բերել ես տասոթի, բերել ես աշոտ, բերել ես տասոթի խոսքի օրինակ։ Տվել ես Աշոտին, ընտրության օրը Աշոտին զանգ տա։ Աննան տվել է էսինչան, էսինչ, էսինչան, էսինչ, էսինչան, էսինչ։ Հդովի մեջից էսինչան, էսինչը չի գնացել, էսինչան, որը Երևան։ Երեք զանգ է։ Էսինչան, էսինչան, էսինչան չի գնացել։ Երբ երթա։ Դուք որը տվել եք։ Ես ինչի կսեմ Արտուն ջան, տես արդեն գրե 10 հոգի բերել են, չէ՞, բեռնի մարդիկ են։ Երկու, երեք հոգի ունի, որ պիտի լքան տեսնեն։ Ամեն մեկը ձեր պատասխանատուին պիտի ենթարկվի։ Աշոտի թիմը Աշոտին, մյուսը մյուսին, բայց այս բոլորի պատասխանատուն Մարտունն է։ Մարտունի պատասխանատուն ես եմ։ Իմ պատասխանատուն Սիմոնյան Կարենն է, գիտեցեք։ Հիմա դուք պիտի ձեր աշխատանքը մեջ ինձ ներկայացրած եղնեք, որ ձեր միջից ես ասեմ վստահված անձ պիտի տնեմ հմի ո՞ն տնեմ, որ տեղամասի վրա որ վստահված անձ տնեմ, ես չգիտեմ դուք այդ տեղամասի մեջ ինչ եք երել։ Հա, ձեր տան անդամներին 4-5 հոգուն գրե բերել եք։